Մեր երկրում անտառների ամբողջական հաշվառում վերջին անգամ իրականացվել է 1980-ականներին։ Հետագա տարիներին կատարված ուսումնասիրությունները եղել են հատվածային, այն էլ հնացած մեթոդներով։ Թեև վերջին տարիներին կիրառվել են նաև արբանյակային նկարներ, սակայն դրանք ևս չեն արտացոլել Հայաստանի անտառածածկ տարածքների իրական պատկերը։ Համակարգային գնահատման նպատակով պետությունը միջազգային գործընկերների հետ մեկնարկել է «Աջակցություն Հայաստանում անտառների ազգային մոնիթորինգի և գնահատման համակարգի ստեղծմանը» ծրագիրը։ Այսօր մեզ համար շատ կարևոր իրադարձություն է, որ մենք նաև ականատես ենք լինելու մի համաձայնագրի ստորագրման, որը երկար ճանապարհ անցավ, և ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Շվեյցարիայի կառավարությանը և տիկին Անդրեային և պարոն Ելեին FAO-ի կողմից, որ այս համաձայնագիրը իրականություն դարձավ և մեր շվեյցարացի գործընկերները կֆինանսավորեն մեր հիդրոթերապևտաբանության կողմից իրականացվող անտառների մոնիտորինգը։ Ծրագրի արդյունքում կձևավորվի անտառների ազգային մոնիթորինգի և գնահատման հուսալի համակարգ, որը կապահովի շարունակական հաշվառում։ Դաշտային ուսումնասիրությունների, հեռահար զոնդավորման և GIS-ի համակարգերի համադրումը թույլ կտա ստանալ անտառային ռեսուրսների վերաբերյալ ճշգրիտ տվյալներ, որոնց հիման վրա էլ կմշակվի ավելի արդյունավետ քաղաքականություն։ Ժամանակակից տեխնոլոգիաների և դաշտային տվյալների համադրումը հնարավորություն կտա ստանալ Հայաստանի անտառների վերաբերյալ հստակ ու հուսալի տեղեկություն, նպաստելով ավելի հիմնավորված որոշումների կայացմանը։ Միաժամանակ ծրագիրը կարևոր ներդրում կլինի կլիմայի փոփոխության հարմարվողականության, կենսաբազմազանության պահպանության և հողերի կայուն կառավարման գործում։ Հայաստանում անտառները, որոնք զբաղեցնում են երկրի ընդհանուր տարածքի մոտ 11%-ը, կենսական նշանակություն ունեն կենսաբազմազանության պահպանման, կլիմայի կարգավորման և գյուղական բնակչության կենսապահովման համար։ Անտառների ազգային մոնիթորինգի և գնահատման համակարգի ստեղծումն էապես կհզորացնի Հայաստանի անտառային գույքագրման կարողությունները։ Սա կարևոր հիմք է արդյունավետ քաղաքականություն մշակելու, ներդրումներին ճիշտ առաջնահերթություն տալու և ոլորտում արձանագրվող առաջընթացը վերահսկելու համար։ Աջակցություն Հայաստանում անտառների ազգային մոնիթորինգի և գնահատման համակարգի ստեղծման ծրագիրը Հայաստանում անտառների վերականգնում և կլիմայի փոփոխություն «Ֆորակա» ծրագրի բաղադրիչներից է, որն իրականացվում է Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության ֆինանսավորմամբ։ Ծաղկանուշ Միրզոյան, Ժիրայր Հավեթյան, Լուրեր։